Sevdiğim ailece hayır. Hiç de sene kadar değil. Direndiğiniz sopasla da zil yegeret so, hokevor hovinler sen, kerkomidasa. Yerbet sargalakları, yertibirleri mezeyde açtır açtırın. Մենք աստող կանի մտարներով ընթացքին Արարատտան։ Այն ասպես ասելով։ Աստող կանի մտարներով Արարատտան։ Դնորենության է, հակտեպես լիգին Մարգարիտային է, համակործակ ծապար, սկսանք այստեղ կար, որպես նվազացիս մեկ անգամ, բայց որդյան ժամանակաշրջանի հսկում առողջունը։ Շատերը ողջ ժամցված է նայած սիրովի առողջունը։ Երկիտեղ, որ բոլոր անկորակ եկեղեցասեր է, Եգերեցի հաջախած եք ձեր դայնը ընթացքին, այս առողջությունը ձեր սրտին շատ կխոսի, շատ նսիրեք այս առողջությունը։ Քիչ մեղը երբ սկսեցիք եւ այն երկերը, որ դուք գիտեք, հանգիստ օրեն մեզ հետ երկեցեք, որպեսզի բոլորին սրտերը եւ հոգիները լեցվին, քաղցության եւ ծիրոջ ուրախությունը։ Քարասնորյա բայցորդյան ժամանակաշրջանը, եգերեցու հայերու գողմի հասպանված այն ժամանակաշրջանն է, որ Զադիգեն առաջ ուղղա, մոտավորապես 7-8 շաբաթներով վրա գերգարի, Եվ ասոր ուտանք մենք մեծ բաղ անում է։ Եվ մեծ բաղքի ընթացքին է, որ բայց ողթյան մեր ժողովի զավակները կպործեն, իրենց զգանք ուզորացնեն, մսերենի հետ գենալով և մի են հանչարեղեններ, հադերեններ ուդել։ Այս մեր անշուշտի գարեվորդում ուդար, այսինքն ավաշխարության մեր սրտերի և հոգիները դմատրեն ամեն տեսակի աղդերությունները և աղոտքով ավելի աստուծո գնում։ Բայց ողտեն ժամանակաշրջանը իր իմաստեն գբարգովի, եթե մենք աղոտքին գարեվորդում չնանք, Կտեսնենք, որ եկեղեցին այնքան գեղեցկոր է, հասավորած է ոսկե շղթայի մեջ ամեն մեկ օրը, ամեն մեկ իրագին, ոսկյա մեկ օղակի մեջ իրար գալած է, որպեսզի մենք հոգևոր աճ արձանագրելով միասնա պահպասենք դեր Հիսուս Քրիստոսի հրաշապար հավիտյան Սուրբ Զադիգի դոնը։ Առաջին իրագին գիտեք, որ փոփարեն ընտանի իրագին է, որ խորհրդանշ է, թե Աստված ինչպես է ստեղծեց եզերքը, ինչպես զարդարեց երկինքն ու երկիրը եւ անոր որպես իշխանը քեզ մարդ արարած եւ մարդ ոչ մեկ բանի գալիք ունի Աստված այնքան գեղեցկոր են դեցուցած այս աշխարհը որ մարդը գտնա կոհանալ ուրախանալ առանց աշխատելու առանց օգնելու բայց ամբողջովին բախ կնան հաստատած է առաջին օրեն Աստված բախը հաստատած է ասած եր մարդուն ականին եւ իմային որ ամեն ինչ ուզակ դրնակն է ինչ որ դրնակ ուզեք աչքերին դրեսե դրնակ ուդեն Միայն մեկ ձարգը այդ ձարի բդուղեն չպտի ուրեք։ Բաղեցողությունը այնտեղ մի գսկսի։ Դուք ձեզի պիտի բահեք, որպես հնազան կրմտի միրոչ որենք է։ Բայց որով է դեր մարդ արարած աչկը ձարգի, չի գշտանար, նույնիսկ այդ մեկ օրենքին չի գրծավ հնազանքի։ Եվ այդ պիսով ինչ էր արդաքսվեցավ դրախտը։ Հաջորդ իրագին ուրեմն արդաքսման իրագին ոչ։ Եվ ամեն մեկ իրագին Աստվածաշնչական թերքինը կամ պատմությանը վրա հիմնվելով իր անունը գրած է։ Եվ այնուհետև մեզի ցույց կտրվի, թե ինչպես մարդը արդարացրել է անհրաժեշտության ապրեսը, անհրաժեշտի։ Եվ ապա դեր փորձեց մարդուն զգուշացնել, դնդեցի իրագին նրա, որպեսզի մարդը քիննա, թե ինչպես իր կյանքը պիտի դնդեսի։ Եվ այնուհետև դադարի իրագին, որ մարդը իմանա, որ կյանքի մեջ այստեղ ամեն ինչ ոչ պիտի մնա, Եվ երկրորդ անգամ եւ մենք երկրի փաստանանք այնտեղ թադավորն է որպես մենք առանց հուսահատելու միշտ Աստծո դիմեն հարաբերության աղոթեն որպես Աստծո մեր ներքերներով երկրորդ քալսիան մեզ ընդունի անգամ եւս երկրի արքայության մեջ եւ այդպես օգնի դեսե քալսիան դերը եւ ապա ծագազարդը ավարշապանը որ դեր Հիսուս Քրիստոսի աշխարհի կյանքի Վերջին դխուր շաբաթն է, որ ինչպես մարտարացի աբերախտության չարչարեց, դանչեց, քաչեց ները եւ փաղեց գերեզման դրա, բայց գերեզմանի մեջ չմնաց։ Աստված հարություն առավ իր հարությամբ մեր բոլորի յանք բարձրեց։ Հավասիկ այս ամփոփ կծերո մեջ ներգրավվեց բայցօթյան ժամանակաշրջանը եւ ավարշապանը։ Հիմա գիտեմ, որ ամեն ինչ սկսեց
որպես միած հավարասարություն ունենք եւ դուրը մեզ երկրի։ Մենք հավատացած ենք, որ ծեր յանքի ընտածքին ծեր աչքերով լույսերով կարաշնոթած եք ծեր զավակները, թորնիկները, եւ մենք հավիտավոր ենք, որ այսուհետ եւ ընդմիշտ դեր Հիսուս Քրիստոսի լույսով ծեզի ծեր հոգիները լուսավորե, խաղաղաբի, հանգիստաբի, պետի սիրապես եւ թողեքես։ Այդ մեր միասին ասենք, Պարոն Հոր եւ Օսկոր, Ծրպո ամեն, Հայր մեր, որ մեր կինսես, Սուրբ Եղիցյան ունկո, Եկեսյա հայր ունկո, Եղիցին կանկո, որպես է մինս կրվի, Ասաց մեր հանավազոր, ում ես ասոր, Եվ թոր մեզ ստարվուս մեր, որպես եվ մենք թոր մենոց կատավանած, Եվ իտանեց մեր որսություն, Հայր միաս մեր իշարեն, Սիկվերան Եվ աստված զոր
քեզի կբարձրացնենք մեր ձեռքերը մեր անգույներ մեջ զղջալով բոլոր մեղքերուն համար, որ այսօր գործեցիք մտածումով, խոսքով և գործով, և մեր սրտին բոլոր կախքերը խոստովանելով քեզի ով ծածկակերպ Աստված, ու ողորմությանդ վստահելով, արդ միասն ապարկոչենք, հիշեմ ես ձեր և պատակավորության հրկրաս և ողորմեմ ես։ Տիրոջ շվեխա ություն արեցենք դարձյալ, շնորհակալություն հայտնեք Տիրոջ, որ իր ողորմությամբ մեզ առաջնորդեց, ցերեկվան մեր գործերուն մեջ, և շնորհեց, որ միասնաբար կանք հասանինք գիշերային այս հանգիստին, մշտապես առաջենք, որ մարդասեր Աստված, ապանն մեր անձելուն և իր ողորմությամբ մեզ պահե, և առաջնորդի ու ասնե իր բարի հանգիստին, որձինք սիրողներուն տալ խոստացավ ճշմարիտ Աստված Իսուս Քրիստոս, Եվ մեղքերուց անգութեն է հոգնացներս կովորության դտած հանգստացուր։ Եվ արժաները շնչնավոր անգստին բոլոր սուպերուն հետ միասին, և դուր որ շնորհակալություն հայտնեն ու պարավորեն քեզ հորը և սուրբոգին հետ միասին, այժմ և միշտ ավիդյան սավիդերից ամեն, խաղաղություն բոլորին Աստծու երկրպագեն։ Բարգևատը բարիքները և խաղաղության աղբյուրներ մեր Աստվածը, Սատանայական բոլոր պրոգութերներն խաղացուր մեր միտքն ու խորհուրդները կայս գիշեր և ամեն ժամանակ, որպեսզի անցավոր այս կյանքի մեջ քեզ մոտ առաջնորդվին և հասնինք երկնային հավիտենական թագավորությանը, որ աշխարհի սկսպեն իսկ պատրաստեցիր քո սուրբերուտ համար, և անոնց հետ միասին շնորհակալություն հայտնելով հարավորեն քեզ հայրը որդին և սուրբ ոգին, այժմ և միշտ և ավետյան սավիդենից ամեն։ Yeah.
Դեր երես միտարսեն ինձ մեր դեր բարերար կաղաչեն, օգնական երեր ինձի դեր, միան տեսեր և մի լկել զիս իմ պրգիչ աստված։ Աղաչեն կամինագար ասուզում, և խնձենք որ խաղության մեջ տարգս վերգեն, որբես իկավ ու երբյալից այս կշերվան մեջ, մեզ բաղբանեն թեվեր ու խողութենեն, մեր ոգին ու մարմինին անվնաս պահելով միջև մեզ սամանված զրկարներուն ժամանակի ավարդը, ամնագալ դեր մեր ասվածը, վրգե մեզ և որն է մեզի։ Հայրիկ մեր շնորհով ամեն ու հանդեր պարատացիան անման դեր, գաղաչենք մեր ոգներեն պարադեմը շուշով և խավարային խորուկները։ Պանսարումի տրատված պատրանքներեն հերու պահեմես և շնորհեր, որ հավատքով ադականիք ամենասուրբ երկրորդությանը, որը որդին և սուրբ հոգին, այնժին և միշտ և հավիդյան սարդինից ամեն։ Oh.
Քրիստոս Աստված ողորմի անկուցիալոքներում համջեցուր զանոն երկողություն շնորհեր մեղավորելու սանցանքներին։ Տիրոչ մեղաղություն այրսենք պարձյալ, աղաչենք մեր պրջին Քրիստոսի իր արդարներուն թասագիցն է համկուցյալ ոգիները և իր որմությապը մեզ պրգե, ամենագալ դեր մեր ասվածը պրգե մեզ և որմ է մեզի։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, Քրիստոս որդի Աստուծո անոխակալի բարեկութ, գտա քո արչական սիրով դիոքիս անգուցյալ ծառայից կոց, հիշյալ մեծ Քրիստոսյան արքայության քո, արարժանի ողորմության, քաղության և թողության մեղած, դասավորյալ պայծառացնող ցուրտս քո աչակողմյան տասուն, զիտու ես Տեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենդանի ածր մերելոց, և քեզ վայելեմ փառք իշխանություն և պատիվ, այժմ և միշտ ավիդյան սաղիդենից ամեն, Յանքս քու ցերկը դեմ ինչ եւ Սուրբ Խաչի տաբավինաձեմ ով երկնավոր թակավոր։ Քու սուրբերու բազմությունը բարեխոս ունի ինձին։ Քուն որներով ամիդես բոլորին համտեպնի մեր ժերզիս, որ քեզի աբավինաձեմ այլ պատվական Սուրբ Խաչովդ խաղության մեջ բայեզիս։ Աչենք ամենագալ Աստուծո մեջ եւ խնդրենք, որ իր խաղության վեճակը ղրգե, որպեսզի քա եւ երկյուղարից այս կիշերվան մեջ մեզ բավարարի թևեր ու խնող դեմը մեր ոգին ու մարմին անվնաս պահելով, մինչև մեզի սահմանված դարմեր ու ժամանակին ավարտը, ամենագալ Տեր մեր Աստվածը բերգե մեզ և որմ է մեզի։ Տեր Աստված մեր, Տուն խաղության պահե մեզ այս գիշեր և ամեն ժամանակ։ Քո Սուրբ երկյուղիդ մեջ փևերված պահե մեր միտքն ու խորհուրդները, որպեսզի միշտ քեզ մոտ պահպանված ըլլան թշնամիին օրոքայթները, և օրդնապանենք ու փառավորենք քեզ Հայրը, որդին և Սուրբ Հոգին, այժմ եւ միշտ ավիդյան սաղիդենից ամեն խաղաղություն ամենեցուն Աստուծո երկիր պակեստու։ Խաղաղության ռեշտակին անցնե մեր հոգիները, ով տիեզերքի Տեր, որպեսզի քա և մեզ անխռով պահի գիշեր ու ցերեկ արթուն ըլլան թե հանգստի մեջ, որովհետև Տուն ես արարիչ լույսին և հաստատող գիշերին, և հիմա կաղաչեն քեզյով Տեր, մեր Աստվածը շնորհեր, որ այս գիշեր հանգստով ու խաղաղությամբ անցնենք և հասնենք առավոտյան բաշտամունքին, երկրպագելու և փառավորելու համար ամենասուրբ երրորդություն այժմ և միշտ և ավիդյան սաղիդենից ամեն։ Jesus Christos, the Savior.
Հստակից է, որ եթե ծորենի հանդիկողի մեր չինանում չմերնի, ինք որպես առանցին հանդիկը մնա, իսկ եթե մերնի պասմատիվ հանդիկներ ուդա, ով ոյրանցը կսին է, որ սնցն է զայն, իսկ ով ոյրանցը կանդես է այս աշխարի վրա, զայն հավիդենական դյանքին համար բահաց կլա, ով որ ուզեի ինձի ծառայել, պետք ինձի հետևի, եվ ինձի ծառայողի լահում ես է մեկնվի, եվ հայրս պիտի բատվեր ինձի ծառայողը։ Վարքեզի ով դեր մեր ասվածը Սուրբ Խաչին ալավինելով աչենք տիրոջ, որ անով մեզ ազատ է մեր մեղքեր են, եվ իր խորհրդության կփրկե, ամենագալ դեր մեր ասվածը փրկե մեզ և որ մե մեզի։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս մեր Աստվածը Սուրբ և պատվական Խաչի հովանի տակ խաղաղության մեջ պահե մեզ, փրկե տեսանելի և անտեսանելի թշնամիներին և արժան իր գողության հարավորելու քեզ, Օրը և Սուրբ Հոգիներ միասին, այժմ և միշտ և ավիդյան սաղդենից ամեն, հավատքով կդավանին քեզ և կերպակեմ քեզի Հայր և Որդի և Սուրբ Հոգի, անեղ և անմահկրություն, Արարի չհրեշտակներուն, մարդոց և բոլորը ստեղծվածներուն, ողորմենք ու Արարած ձերուն և ինձի կազմաներից։ Հավատքով կտավանին քեզ և կրպակեմ քեզի անբաժանելի լույս միասնական Սուրբ Երրորդություն, եկեք Աստվածություն, Արարի չլույսին և Ալածի չխավարի, իմ հոգի ես Ալածը մեղքի և անկյության խավարը, Եվ լուսավորը միտքս, որ այս պահում քեզի հաճելի ձևով աղոթեմ և քեզ ընդունիմ խնդրանքներս և որ մեկ հո Արարածներուք և ինձ բազման մերիս։ Այն երկնավոր ճշմարիտ Աստված, որ քուրսիների որդիդ վրգեցին մոլորյան ոչխարը փնտրելու համար, մեղանչեցի երկնքի դեմքո առջևը, ընդունեց ինձ իբրև անարակ որդին, և աքսուր ինձի առաջին պատմությանը, որ ձոր վրա ես հանեցի մեղքերովս, և որ մեկ ու Արարածներուք և ինձի բազման մերիս։ Որդի Աստծո ճշմարիտ Աստված, որ հայրական ծոցեն խոնարեցար և մարմին արին Սուրբ Գույս Մարիամեն, մեր բրկության համար խաչվեցար, թաղվեցար, հարություն արին մերելներեն և պարքով համպացար որկով, մեղանչեցի երկնքիդ եմ քո առջևդ, երկու տակավորության պտքաս, հիշեզ իս ինչպես ավազակը ընդունեցիր, և որ մենք ու Արարածներուք և ինձի բազմամեղից։ Հոգի Աստծո ճշմարիտ Աստված, որ հորդանան քերին վրա և վերնադուն իջար, և զիս լուսավորեցի Սուրբ ավազանի մկրտությամբ, մեղանչեցի երկինքի դեմ քո առջևդ, վերստին մաքրեցի քո աստվածային գրագովդ, ինչպես հրեղեն լեզուներով մաքրեցի Սուրբ Առաքյալները, և որ մենք ու Արարածներուք և ինձի բազման մերիս։ Պաներ քնություն, մեղանչեցի քեզի դեմ մտքովս, հոգիովս ու մատնովս, մի հիշել իմ առաջվան մեղկերս, քու Սուրբ անունից համար, և որ մեկ քո Արարածներուք և ինձի բազման մերիս։ Ամենատես Աստված, մեղանչեցի քեզի թեր մտածումով, խոսքով և գործով, չրչեի մանցակներուս մուրակը, և գյակի կրկի մեջ կրեմ ունս, և որմե քո Արարածներուք և ինձի բազման մերիս։ Բոլորս հնամով դեր, Քուսուրբ և յուղը բաղավանդի աչկերուս, որ այլևս անարակ ու ցանգացող աչկով չնային, և առաջներուս, որ անխոչ շսկամ չար խոսքեր լսել է, և պերանիս, որ սրդություն չխոսին, և սրդիս, որ չարություն չխորին, և ցերկերուս, որ անիրատություն չխործեն, և ոտկերուս, որ անարյունության ճամփաներուն մեջ չխալեն, այլ ուղե ասոն շարժումը, որպեսի միշտ քու պատվիրաններուդ համացայն ըլան ամեն քանի մեջ, և որ մեկո Արարածներուք և ինձի բազմամերից։ Դու որ իմ աստուծուն Հիսուս, իմ աստուծուն դու ինձի, որ փարին փարեր խորի խոսին և խորձել խոաճը ամեն ջան, չար խորորդները խորձել է և խոսկերը պրգեզիս, և որ մեկո Արարածներուք և ինձի բազմամերից։ Արի կամեցո, կամքերը կատարորդը, մին թողում, որ ես իմ կամքիս համացանայն ընցանամ, Արարածներուք դիքոն միշտ ու պարեսեր կամքի համացան կամքին, և որ մեկո ադրուք եմ զի պազամներից։ Ասպած ասպած
Hsgoom,
այս հսկումը շատ հեռուներ տավամիսի, աշրամադիվ հայրեր, եր տրվաստասի սիրելիներ, դուք մեզ տարիք շատ հեռուներ, բանք ասուծո, դուք կերեցո տրվաստասի ըսկնչելի սիրելիներս և սանգավակներս, ատ կայմ ավոր երկեց որդյում նկանալեցիք կետը մեր առաջոտ սրվազան հոսոլան մրավով միտի սերցեցի։ Բարդ ու բադի մեր անուման մայրավանքին, որ ձեզ նուման հոգևոր հայրեր պատրաստեց, կաղոտեմ առաստված գիլիգիո աթորը պարկավաճի և մեր վիհամար հայրաբիդին ալեր շատություն կմաղտենք։ Thank you. Thank you, Padre Pedros, for saying it so graciously in Armenian the way I could not. And thank you, Father Vazken, Father Komitas, and everyone else for coming out and blessing us, you know, during this wonderful Easter Lent season. We love this service. It's so special. You're the only ones that do it for us. And it was a written request that you did not ignore from us, and we appreciate it so deeply. So thank you for thinking of us. Thank you for your blessings. We appreciate it so much, especially that you come in the evening hours. We know it's very difficult, but this was lovely. Did everybody enjoy it? Yes. Yeah. It was beautiful. Thank you so much. Բոլորիդ կմաղթենք խաղաղ և բարի գիշեր, օրդնյալ լակ, աստվածուզակ զատգվա դունին նորեն գրեստենք, բարի գիշեր բոլորիդ։